Բայց հետո կմոտիկանա։ Արդի պատասխանը գնանք առաջ, ես ցավս Քաղաքացիական մեջ ամբողջ աշխարհում մարդ կա, մամուլ կա, որ երբեք ու երբեք ընտանիք, երեխա, ծնող, մայր չի կարի դրան մասին խոսել։ Հարց կա դու իմ մասին խոսել։ Ես երբեք ինձ չեմ դա իմ կլասը չեմ ասել։ Իսկ կարելի է մենք ողջունենք նոր դուք Ես հարցեր պատասխանեցի, որ հիմնական հարցը ես նորից եմ ասում, որ քաղաքացիական մեջ ընտանիք մտնել, երեխա, ծնող ասելը, դա ընդունված չի։ Ես էլ իմ կլասը չեմ գցելու երբեք, ոնց կամ այդպես եմ ասում։ Թողեք, որտեղ Չի ծառայել, բերելու է Բելառուսը, բերել Սա արեք, նա արեք, եթե ձեր որդին այստեղ է, արձագանք։ Որամ եկեք թեմաները թողեք, ես նորից եմ Ես նորից եմ ասում, ընկերությունը ուրիշ բան է, պետական չինովնիկները ուրիշ բան է։ Երբ որ մարդիկ այդ բանը կարողանան հասկանալ։ Ասեք, ալի ինձ ձեր շանտաժ Այդ բանը Բարև ձեզ, պարոն Ծառուկյան, Բարև ձեզ, բարև ձեզ։ Հեռախոսը իջացրեք, էլի։ Տիգրան Մեծից վերցրեց, էլի հարցերի Ճանաչանա, ստեղից, ստեղից։ Ծառուկյան! Ծառուկյան! Էստեղ եմ, էստեղ եմ։ Էստեղ եմ։ Ասա սկսենք, աղջիկը, հիմա մարդիկ եկել են, հիմնական ժողովուրդ ջան, իմ նպատակը, որ աչքերի մեջ նայելով խոսենք, ես իմ սրտի եղածը, իմ ծրագիրը, իմ թիմի մասին ձեզ տեղյակ պահեմ, որ դուք իմանաք։ Հիմա թող Իվետան կազմակերպ, իմ խոսքը կասեմ, իմացեք ինչ որ ասելու եմ, մի բան էլ ավել անելու եմ, չկա մի բան, որ ասած լինեմ չանեմ, հարկավոր է հնարավորություն, պայման, իրականացնենք, կյանքի կոչենք, խաղաղություն լինի, բարգավաճ երկիր, բարեկեցիկ կյանք։ Կետ առ կետ կասեմ, Իվետ ջան, ասա դու սկսա։ Հետ ենք գնում, ժողովուրդ։ Բարև ձեզ, սիրելի։ Մեկ, մեկ, մեկ։ Բարև ձեզ, սիրելի շենգավիտցիներ։ Սիրով ողջունում ենք ձեզ բոլորիդ լավագույն ավանդույթներ ունեցող այս համայնքում։ Շատ ուրախ ենք այսօր այստեղ գտնվելու համար։ Մեր համար մեծ պատիվ է հնարավորություն և առիթ ունենալու ձեզ ներկայացնելու մեր նախընտրական ծրագիրը։ Ջերմորեն ողջունում ենք բոլորիդ։ Այսօր մենք մեր թիմակիցներով ձեզ կներկայացնենք մեր հիմնական ծրագիրը, որով առաջնորդվում ենք։ Խոսքը Առաջարկ Հայաստանին ծրագրի մասին է, որով Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հունիսի 6-ին մասնակցելու է խորհրդարանական ընտրություններին, հունիսի 7-ին։ Կարծում եմ, օրը շատ խորհրդանշական է, որովհետև այս անգամ համապետական այս ընտրություններում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հանդես է գալու 7-րդ քվեաթերթիկի ներքո, այսինքն հունիսի 7-ի համար 7-ի։